Գագիկ Ծառուկյանի ջերմ ու անկեղծ շփումը ժողովրդի հետ շարունակվում է։ Ուղղությունը կրկին հարազատ կոտայքն է։ Նոր գյուղում իրենց հայրենակցին սրտաբաց են ընդունում։ Հատիս լեռան կառուցվող Հիսուս Քրիստոսի արձանը մեծ ոգևորություն է առաջացրել հատկապես հարակից գյուղերում։ Թեև բացմանը դեռ 1 տարի կա, բայց բնակավայրում արդեն անսովոր եռուզեռ է ու աշխուժություն։ Ոնց է հիմա որ կառուցում ենք տարբերություն կա, շինարարությունը, աշխատանքը, աշխուժությունը կա գյուղում թե չկա։ Տարբերությունը շատ է։ $2 հոգ չէին կարում ծախել։ Դա մենակ արդեն մեր համար յուղաց համար պլյուս է։ 10 անգամ էլ է, 20 անգամ էլ պետք է պատրաստ լինեք, բոլորդ էլ։ Ով գնացել է դուրս, թող հետ վերադառնա։ Մեծ աշխատատեղեր է բացվելու, որ պարզա հենց ստեղից մարդիկ պետք է գան։ Աշխատանքը սաղ ձեր տրամադրության տակ է։ Ամբողջ աշխարհը գիտի։ Հայ ժողովուրդը կառուցողը, ստեղծողը, խարից հաց քամողը, ամենալավ արհեստավորը, գիտնականը, արվեստագետը, ամենալավը հայերն են։ Եկող տարի բացեցինք, այս ճանապարհներն էլ տեղ դադար չի լինելու։ Այսօր հազարավոր զանգեր կան, որ ուզում են գանք աշխարհի տարբեր ծայրերից, Ամերիկայից, Իտալիայից, Ֆրանսիայից, ցանկացած տեղից։ Երբ է բացվելու, երբ են գալու։ Եվ ճանաչված աստղերել են ուզում գան, որ հենց ստե նկարը անեն։ Այնպես որ հնարավորությունը տրված է, ջապիտը դեմքների դուխները տեղը, այդքան դիմացել եք, հիմա կազմակերպեք, ամեն ինչ լավ է լինել։ Արձանի բացումից հետո այստեղ ոչ ոք անգործ չի մնալու։ Գագիկ Ծառուկյանը վստահ է, արտագնա աշխատանքի մեկնածներն էլ հետ կգան։ Հայրենի հողում կապրեն ու կարարեն։ Վաղվա լավ օրվա հիմքն այսօր դրված է։ Պարոն Ծառուկյան, մինչև այսօր դու մեր կողքին ես եղել, ամեն ինչ արել ես։ Մեր ժողովուրդը։ Բան չեմ արել, նոր ենք անում։ Այդ գիտես ինչ, անել է ձեր ցավը տանը, մանատական օգնել է դա ցանկացած մարդ, իրնացած ամն։ Այսօր մենք խոշոր հարցեր պետք է լուծենք, որ մարդը լիարժեք կարողանա ինքն էլ լավ ապրի։ Շատ բան է։ Ասեմ այսօր ես ծրագիր եմ արել, որ 20-30 միլիոն մարդ գա, դուք մի հատ էլ երկու հատ էլ ուրիշ ծրագիր անեն, ասենք այդ ծրագիրը ոչ թե միայն մեր այս տարածքին է օգուտ, ամբողջ Հայաստանին։ Գյումրիել են գնալու, Ջերմուկել են գնալու, Սևանել են գնալու, փող են ծախսելու, տեսնելու են, բոլորի մոտ էլ փոփոխությունը կյանքում լինելու է։ Հա մի հատ Ծառուկյան է սարս, պետությունն էլ թող երկու հատ խոշոր ծրագիր անի։ Ես ուզում եմ մեր նոր գյուղ համայնքի կողմից շնորհակալություն հայտնենք ձեր այցի հետ կապված ու նաև քիչ առաջ որ դուք նշեցիք աշխատատեղերի հետ կապված լիքը երիտասարդներ ունենք, որ բանակից եկել են, ցանկություն ունեն հետագայում մոտ ապագայում, եթե առաջն Աստված հավատին հասցնենք մեր այս ամեն ինչը, ամեն համայնքներից կընդգրկվեն մարդիկ, ովքեր որ ցանկություն հայտնողներ են։ Այո, դա առաջնային իրենց համար է, այդքան մարտալինելու սպասարկումա կազմակերպելա, ճոպանուղա, վերևնա, թանգարանա, ամեն ինչ էլ կա։ Սա արածա մեր տարածքի համար հարցը կար, որ ուրիշ տեղ կառուցենք, բայց ես նայելով որ թող իմ տարածքի ժողովուրդն էլ մի քիչ լավ զգա, մի քիչ ժպիտ գա։ Պարոն Ծառուկյան, մենք շատ տպարտ ենք, այսօր որ դու անում ես այդ ճանաչվում ենք ամբողջ աշխարհում եք, աշխարհում եք։ Հիմա ձեզ ասեմ, մի հատ էլ կողքն եմ կառուցում, ասի Նոյան տապանը 137 մետր երկարությամբ, հիմա այդ ամեն ինչը կազմակերպվում է, կարևոր է ժողովուրդ։ Գումարի չափսը չի ով իշխան ունի, կարևորը մարդու կատարած գործն է։ Միշտ ասել եմ, հայրենիքը ոչ թե բաժակաճառ են ասում, այլ պետք է նոր ես տեսա մեկին հարց տվեց, ինքը սուզումուց թողեց, ասեց այդքան խոսում ես, դոշ ես ծեցում հայրենիք, մի հատ ասե ինչ ես արել։ Ինչ արած բան չունի, ինչ աս, թողեց գնաց։ Մարդը պետք է իր երկրի համար կապ չունի, կուսակցական պատկանելությունը, իշխանությունը, ընդդիմությունը, չգիտեմ, դու քո երկրում պետք է արած բան ունենաս։ Ամեն մարդ իր հնարավորության սահմանում։ Իսկ Աստված էլ վերևից նայում, ամեն մեկին այդքան հնարավորություն չի տալի։ Ով ինչի արժան է, հնարավորություն է տալիս, որ լավ բան անի, մնայուն լինի։ Մենք Պարոն Ծառուկյան, եկեք սաղտեցել ենք, գիտենք ով ես, ինչ ես արել մեր համար, մեր ժողովրդի համար, գիտենք էլ ես անում,
Ավելի շատ եմ անել։ Մարդիկ Գագիկ Ծառուկյանի հետ խոսում են առօրյա դժվարությունների մասին։ Թիվ 1 խնդիրը հենց աշխատատեղերի բացակայությունն է, արժանապատիվ կյանք են ուզում։ Առաջի հերթին աշխատանքն է պետք։ Եթե մարդ չաշխատի, հնարավոր չէ։ Օգնությունով մի օր, երկու օր, մի տարի, երկու տարի։ Հիմնական պետք է աշխատի։ Հիմա գյուղատնտեսությունը արդեն որ կարդանք, այդ մեր տարածաշրջանի ամենալավագույն հողերից մեկն է։ Այո։ Հիմա որ գնաց ամենաքիչ եկամտաբեր կուլտուրան են մշակում, ցորեն եւ գարի։ Պատճառն է, որ մարդիկ աշխատում են, ստեղծում են, բայց չեն կարող եկամուտ վերցնել դրանից։ Մարդը համ մշակի, համ տանի վաճառի, այդ մի քիչ դժվար է։ Մի հատ տարածաշրջանում վերամշակման տեղ բացի։ Ինչքան լավ կլինի, որ մարդ մինակ մշակելու մասին մտածի, տանի տոննաներով գազարը թողի, գայիսաստի փողը գանի բանկում ստանա։ Այո, դրա համար պետք է գյուղնախարարությունը բացված լինի, որ մարդը կարողանա դիմի, սերմնա, մեխանիզմա, բարարտանյութնա, լիարժեք անի։ Ամեն տարածքում դու տեսար օրինակ, որ ես արդեն Վարդենիսում, քանի որ այնտեղի ժողովուրդը մտածելով, որ Ալիևն ասում է Սևանը Ադրբեջանինն է, մտահոգ են, ես այնտեղ մի քանի միլիոն դոլար դրեցի, կառուցեցի, որ իմանան, եթե Ծառուկյանը գումար է դնում, ուրեմն չէ։ Մեզ պետք է սառնարաններ։ Դա ոչ թե միայն այնտեղ, մեր բոլոր տարածքներում։ Ձեր տարածքի հետ կապված այսօր այնքան գործ է լինելու, եղբայր։ Դուք պետք է կարողանաք մի բան ստեղծես, մի բան մշակես, մի բան արտադրես, մի բան ընտանիքով սարքես, ու անպայման ամեն ինչ ավելի շատ լավ է լինելու։ Դրա համար դուք մտածեք անպայման։ Մի բան ձեռնարկի, թուր կլինի, լավաշ կլինի, պանիր կլինի, սուվինիր, անպայման դա արդարացնելու է, մի բան էլ ավել։ Գյուղատնտեսությունից կրթություն, թոշակ ու սպորտ Գագիկ Ծառուկյանը գյուղացիների հետ խոսում է բոլոր խնդիրների մասին։ Ուսումը պետք է ձրի լինի, ժողովուրդ ջան։ Եթե մարդը չի կարող իր երեխու ուսման վճարը վճարի սովորելու, այդ մարդի կյանքից մի 5 տարի պակասում է, որ ինքը չկարողացավ իր երեխու հարցը կարգավորել։ Թոշակները 10,000 դրամ ավելացավ, լավ 25-ը դարավ 35։ Պետք է գազի փողը մուծես, դուսի փողը մուծես, ջրի փողը մուծես, գույք հարկը վճարես, հələ պետք է դրանով ապրես, հələ ասում են կարած Եգիպտոս էլ գնաս այդ 10,000 դրամ։ Ամեն հանդիպման ասում են, բայց ոնց որ բան չլելի կրկնելը, որ պետք է գյուղնախարարությունի։ Բա գյուղացու համար, որ նախարարություն չլի, ում է դիմելու, անտեր պետք է նստի, ոչ սիլիտրա կա, ոչ սերմ կա, ոչ մեխանիզացիա կա, ոչ մի բան էլ չկա, ինչ անի։ Գյուղացիներին աշխարհում չկա 25% վարկ, կա 0%, կա ամենաշատը 2%։ Միշտ գյուղացին հետ ինչ պետք է առնի, որ 25% էլ հələ տանի տոկոս փակի, ոնց էլ բացատրեք մի հատ ասեմ։ Դիմել եք դա չեն տալի, պարոն Ծառուկյան, ասում եմ սպասեք։ Ես իմ երկիրը սիրում եմ, ինչ ալեմ ես երկրում եմ արել, ստեղծել եմ, կառուցել եմ, սարքել եմ իմ երկիրը սիրելով։ Օլիմպիական կոմիտեն վերցրել են, որ սպորտսմենները սաղ գնում էին 8 տարի մի հատ մեդալ չեն ունեցել։ Գումարներ եմ դրել, կառուցել եմ, սարքել եմ, տրամադրել եմ, թոշակներ եմ տվել, մեքենաներ եմ տվել, ամեն ինչ գույք եմ տվել, արել եմ եւ մյուս օլիմպիական արդեն 6 հատ մեդալ ենք ունեցել։ Այսօր միայն մեր երկրում հպարտությունը, հաղթանակը սպորտն է։ Մարզիկներին այն ժամանակ պետական թոշակ չկար, ես իմ անձնական գումարներից նշանակել էինք 100,000, 300,000, 500,000, 1 միլիոն, միլիոն ու կես, կապ չի ունեցել կուսակցական պատկանելությունը։ Կապ ունեցել մարդ արդյունքը տվել է, խնդիր չկա, խնդրեմ։ Նոր գյուղի բնակիչներից մեկի հարցը վերաբերում է առողջապահությանը։ Անվճար դեղորայք ստանալու հնարավորությունից օգտվել չի կարողանում, թեև գեղեցիկ խոստումներ է լսել։ Մերնեմ ջանից ուրեմն 72-73 տարեկան է։ Այո։ Կանչեցին մեր գլխավոր բժշկուհին։ Այո։ Դեղեր նշան, այսինքն դեղերը ստանում եմ, օպերացիա եղած եմ, 7-8 տեսակի դեղ եմ խմում, ցավը տանեմ։ Գրեց ասես գնա լուբոյ տեղից կարող ես ստանալ։ Դե ձելի է շուրը, դա абսուրդ է, թե կապիկությունն է, շատ ներողություն արկադա։ Որտեղ մտամ Սաղաբովյանը քարուքանդարի մի հատ հատի գոնե դեղ չտվեցին, որ ասի ուրախանամ ծրի եմ եկալ։ Բախի չտվին։ Չտվին, ասում է, թե սարդես ավելի էժան կլինի, քան թե սից վերցնում ես։ Ոչ միտեղ, պարոն Ծառուկյան։ Ես ասեմ, ինչ որ կատարում են, դա ընտրությունների շեմին են կատարում, բայց մեր ժողովուրդը մի ամսով չի ապրում, ձեր ցավը տանեմ, ճիշտ հասկացեք։ Խնդիրը գլոբալ պետք է լուծվի։ Առողջապահությունը պետք է լինի անվճար։
առողջապահության համար 270 միլիոն նախատեսված է, պետք պատվեր։ Այս ժողովուրդը գնում ասում մի ամսից արեք։ Մի ամսից հետո գնում ասում տեղ չկա։ Կամ գնում ասում հիվանդությունը պետք պատվերի մեջ այդ է ցավը տանեմ ամեն մարզում իր քաղաք հիվանդանոց անվճար հաշվարկել եմ այդ գումարը եթե ճիշտ օգտագործեն բժիշկները քույրերը ստանում են 80-120 հազար դրամ իմ հաշվարկով քույրերը ստանալու են 600,000 բժիշկները $2,000 տարեկան էլ 50 միլիոնի որ կարան սարքավորում բերեն պետք է տիրապետեն հասկանան հարցը կարգավորեն մարդը տունը նստած ամոթից փող չունի չի գնում հիվանդանոց չի գնում տանջումա չի գնում պետությունը պետք է կարողանա կազմակերպի ղեկավարում են պետք է ճիշտ կազմակերպել կառավարեն Ուշադրության առանցքում նաև երիտասարդներն են նրանց մասին Գագիկ Ծառուկյանը հիացմունքով է խոսում պատահական չէ որ իր բոլոր մեծ նախագծերում երիտասարդները առանձնահատուկ տեղ ունեն մեր ազգը տաղանդավոր ազգ է ես մի ժամանակ ես վերջում որ ասում են ասի երիտասարդությունը երևի արդեն անհետաքրքիր է դառել մեր երկիրը մնացածը բայց դա ինձ չի ես երբ որ ասացի երիտասարդությունից սկսենք թող իրանք ներկայացնեն առաջարկներ ինչ են ուզում ինչ խնդիր խնդրեմ ունեն մոտավորապես առաջին մի ամիսը 2 առաջարկ եկել ու պատահական մի հատ ուսանողի վերևում Հարթ Բացառուկյան գալի ասացի ասեք բասումը Այդ հիմա որ դուք առաջարկ ներկայացեք մրցույթ արդարացիա լինելու, ասի իհարկե արդարացիա լինելու։ Մի շաբաթ հետո արդեն 400-ից 500 առաջարկ եկավ։ 100-ից ավել լավ առաջարկներ ընդունեցինք։ Սա խելացի, բանիմաց, իրոք հիանում ես ինչ երիտասարդություն ենք։ Պետք է միայն իրանք չկոտրվեն, չհիասթափվեն։ Հիմիկվա երիտասարդությունը ես այն անգամ եմ ասել, այն մենք ինչ կայինք այն ժամանակ ավելի զարգացած են։ Դա բոլորս էլ զգում են երեխեքն էլ այսօր թորնիկներս էլ տարին տարվա վրա ավելի զարգացած են մարդիկ Այնուհետև Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ խոնարհեց հայրենական մեծ պատերազմում զոհվածների հուշարձանին Այնուհետև գյուղի բնակիչները Գագիկ Ծառուկյանին հրավիրում են հյուրասիրության Խոստովանում նրանից մեծ սպասումներ ունեն Ես մեծ իրավունքով կանանց անունից շնորհակալություն եմ հայտնում ձեր այցի համար ու հուսով եմ, որ դուք եք առաջնորդելու այս մեր ժողովրդին, ուրիշի մի ասա, ոչ մեկ չի անի, այն գործը ինչ որ դու ես անում, քո փառապանցուղին գիտենք, քո պատմությունը, քո անունը համաշխարհային մարդ ես դու, պետք է մենք հպարտ լինենք, որ քո նման զավակ ունենք, այնքան եմ ուզում, որ դու անես այդ գործը, քո ձեռով Մենք ենք անելու, մենք իրար հետ Հիսուս Քրիստոսը որ սարքում ես, օրհնի քո ճանապարհը Օրհնի քո ճանապարհը մեր բոլորի համար։ Մի կողմը բիբլիական մասից ունենք, մի կողմը Շնորհակալ եմ։ հադիս ունենք։ Շնորհակալ եմ։ Հստակ ունենք։ Ամենակարևորը Մենք ունենք ուժ, մենք ունենք երիտասարդություն։ Բանակը պահի մեր զինվորի ցավը տանեմ։ Երաբլուր ունենք։ Երաբլուր հիշացնելով միշտ ցավ եմ ապրում։ Անմեղ 18 տարեկան երեխաներին սահման տանել չի կարելի։ Նրանք ամփորձ երիտասարդներ են, դրա համար ավելի լավ է 10,000 պայմանագրային ծառայող լինի փորձառու, քան թե 50,000 ամփորձ անմեղ այն լույսի ճրակները լինեն։ Մենք կարանք նեղության մեջ էլ ապրենք, բայց չենք ուզում որ ծրված ենք։ Մենք հպարտ ազգ ենք, մենք չենք կարա։ Մեզ պետք է մի քո նման ղեկավար։ 21 Որ ծրի։ դու գնամ ենք քո հետևից գալիս ենք, այ ժողովուրդը գալիս է քո հետևից։ Ուրիշներն են, որ մեզից հեռու են, մեր բարեկամները, քուրերն ու աղբերները, քո կողքին ենք, դու ուրիշին մի ասա, ոչ մեկ։ Իմացեք, ես ինչ որ ձեզ ասում եմ, ինչ որ չափի մեջ, ես կանչան չեղե ավելնորդ բառ ասեմ։ Իմացեք, մի բան էլ ավել լինելու է։ Ես այն գլուխ գովան, սուտասան, այլ ասում եմ, մի բան էլ ավել լինելու է։ Մենք այդ գիտենք, որ պայմանը կա, հնարությունը կա, կապերը կա, ծանոթությունը կա աշխարհում եք, սկսած Ամերիկայից, Լոնդոնից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, ընկերներ, լորդեր, շեխեր, նախագաներ պետք է կապ լինի, կազմակերպես, ընդեղ ինչա պետք, մեզ ինչա պետք, անենք, կազմակերպենք, որ մարդկանց դեմքին ժպիտ լինի, փայլ լինի։ Լուծում չունեցող հարց գոյություն չունի։ Դե գիտենք, որ դու ես լուծում տվողը մենակ։ Մենք տալու ենք։ Երով եկավ մեր գլխով անցա, ոչ մեկից ոչ մի խեր չտեսանք։ Անկեղծ զրույցը շարունակվում է նաև սեղանի շուրջ։ Նոր գյուղի բնակիչները Գագիկ Ծառուկյանի մասին առանձնակի ջերմությամբ են խոսում։ Բարձր գնահատում հայրենանվեր աշխատանքը։
Գործն է մնում, անմահ, ցավը տանը։ Իրոք դու լավն ես, լավը կաս, Աստված քեզ պահապան։ Շնորհակալ եմ ձեր ցավը տանը։ Իրարից ապարտանես։ Իմացեք, որ ոսկե գետի չինելու ու Ծառուկյանին միշտ հիշելու է։ Տան հիմքը գցում են, հավաքվում են մարդիկ օգնում են այդ հիմքը լսելուց, ասում են բռնած գործը թող հաջողություն լինի, շեն օջախը լինի։ Հիմա մեր բռնած գործն է թող հաջողություն լինի։ Իմացեք, բոլորը կախված է ժողովրդից։ Այսօր տարբեր մարդիկ գալով Ծառուկյան ջան մեր գյուղելարին, ասում եմ, սաղ չեմ ասցնի, 1000 գյուղ է, բայց իմացեք նույն խնդիրն է, նույն խնդրեմա։ Չի 50 գյուղի համար լավ պետք է լինի 980 գյուղ է, բայց իմացեք մոտեցումը նույնն է լինելու։ Այսօր ես ուզում եմ որ օգտակար լինեն։ Իմ ժողովուրդը լավ ապրի, որ միշտ հիշի, ասի հալա Ծառուկյանին, իմ երեխեք, իմ թորներն էլ հպարտ քայլեն, որ Ծառուկյանը լավ բան արի, իրան գլուխ չեն կախում։ Այս է ամենաթանկ բանը։ Կտակ, կպանջեք, չեք տա, էլի ես ձեր Ծառուկյան եմ, ձեզ բան չի փոխվելու, ասեմ։ Հադիսի շրջակա գյուղերը ծաղկելու է, հավատացեք։ Ամենակարևորը առողջություն, Աստված պահապան, միշտ լավ առիթներով հանդիպենք։ Բոլորից բոլորից միասին ցավը տանեն։ Տիկին Կարինեն էլ ԲՀԿ առաջնորդին իր տուն է հրավիրում քաղցր հյուրասիրության։ Բազմանդամ ընտանիքում Ծառուկյանի հետ շփումը ավելի մտերմիկ է։ Խնդրում են լինել իրենց կարևոր առիթի պատվավոր հյուրը։ Մյուս անգամ հրավիրես, որ հարսանի քելի կանչես գա։ Գալու ես, ասել ես, խոսք ես տվել։ Всё։ Ստեցյուն դες։ Հսկաջան ստեցյուն։ Թող Ծառուկյանին պես բոլորը լինեն, որտեղ ինքը բոլորիս հասնում է, անում է, օգնում է։ Անշահախնդիր։ Մեր ժողովուրդն է գնահատում են։ Ամեն ինչ արել է, մեր համար էլ անում է, որ մենք համաշխարհային անուն ունենանք այս երկրի վրա։ Ճիշտ է, սպորտով շատ առաջ են գնացել, բայց այս արձանի մոմենտով համաշխարհային անուն կունենանք։ Ցավը տանեմ ես էլ մարդու, որ անում է միշտ լավություն, բարերար, ստեղծող, ռիսկով եւ հայրենասեր, եւ ժողովրդական, եւ վիդետեղը։ Ղեկավարը պետք է լինի վիդով, քայլվածքով, բառապաշարով։ Ազգության եզդի եմ, տարբերություն չի դնում հայ եզդիների մեջ, սաղին հավասար պահամա, սաղի հետ էլ ինգերցուն անեմ, աղբերություն անեմ, ինչքան եզդի կա Հայաստանում, Եվրոպայում, սաղ իրան հարգում են, սիրում են։ Շատ մեծ հարգանք պատիվ ունի մեր Գոտայքի մարզում, որտեվ իր մարդկայնության համար ամենակարևորը ինքը մարդկային շատ քայլեր ունի։ Իր շնորհիվ է որ այսօրվա դրությամբ աշխարհով մեկ տարածված է որ մենք մեր ազգը գոյություն ունի։ Ծառուկյանը այնքան բան արել որ Հայաստանը փայլում է սաղ երկրներում։ Սիսուսի արձանը պետք է դնի մեր Հատիսլերան գագաթին, туриզմը կզարգանա, աշխատատեղեր կբացվեն, առաջընթաց կունենա մեր Կոտայքի մարզը, մեր Հայաստանը։ Ամենակարևորը ինքը աշխատատեղեր է ստեղծում, նվիրված է իր ազգին։ Ամեն մեկներ կարա ճարտար խոսա, բայց այդ մարդը այդքան համեստ, այդքան կատարած աշխատանք ու այդքան համեստ իրան պահի։ Իրոք ինքը արժանի է։ Ասելով երևի սուտկաներա պետք որ իր արած գործերը թվարկենք։ Սաղ իրան քրփում տանում լցում են որ ժանդամը, այս մարդ իրան եղած չեղած նա անում դնում Հիսուսի արձանը որ դնելու ժամանակ ասեց այս մարդին ոչ թե պետքա թողեք քայլը կդնի հայը չպետքա թողնի նրա ոտերը կդնի ձեռների վրա այսպես պահեն իրեն։ Նա այդ աստիճանի մարդն է։ Հաջորդ կանգառը գյուղ Կոտայքն է։
Եկել եմ ձեզ հետ անկեղծ խոսելու, առանց ձևականության, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Նշում, այս ընթացքում հանդիպել է հանրության բոլոր շերտերի հետ, գիտի յուրաքանչյուրի խնդիրն ու ցանկությունը։ Արգելի սիրելի ժողովուրդ, առաջին ուզում եմ իսկապես ձեր բոլորին ողջունել։ Երկրորդը ես ձեր Ծառուկյանն եմ։ Եկել եմ ստեղ լսելու ձեզ, ինչ որ հարց կունենաք, խնդիր կա, խնդրեմ կա, մտածում եք, դրա մասին հարց տակ պատասխանեմ։ Այսօր գիտենք, գյուղացու խնդիրը, խնդրեմը ոչ թե միայն գյուղացուն, բոլոր ոլորտներն է, կետ առ կետ գիտենք։ Մենք այս երկում ապրած, կայացած մարդ ենք, շփվում ենք բոլորի հետ, ստաց աշխատող, ծառայող, բանվոր, բժիշկ, գիտնական, արվեստագետ, շինարար, ցանկացած մարդ ունի իր խնդիրը, իր խնդրեմը եւ հիմնական իր ցանկությունը, իր նպատակը, որ այդ խնդրին լուծում լինի, որ մարդը կարող է աշխատի, իր տունը պահի, որ իր տղեն գնացել, ամուսինը գնացել է դուրս, այլ գաստե աշխատի, թող իր տունը լինի։ Այստեղ էլ զրույցի առանցքում Հիսուս Քրիստոսի արձանի կառուցումն է։ Այստեղ եւս հողերի գներն էական թանկացել են, դրանք բարձր գնով աճուրդի են հանվում, արդյունքում տուժում է տեղաբնակ գյուղացին։ Գագիկ Ծառուկյանը հարցի լուծման իր տարբերակն ունի։ Արդեն հողերը թանկացել է, չէ՞, ձեր մոտ էլ է թանկացել։ Այո։ Հիմա դրա համար այն օր ինձ բողոքում էին, ասում են աճուրդի են դրել առաջ $500 էին կառնում տնամերձը, հիմա ասում է 12 միլիոնով են Երևանից առը գնացել։ Հիմա տենց էլ ստեղ է, կարող է արդեն դառնա 20 միլիոն, 30 միլիոն։ Դրա համար առաջերտին պետք է մի հատ օրենք ընդունվի, որ այս գյուղացին, որ ստեղ ծնվել մեծացել է, քանի տղա ունի, այնքան էլ պետք է տնամերձ հատկացնեն, ոչ թե աճուրդի դնեն։ Պետք է հաշվի առնեն մարդու աշխատանքը, մարդու ծննդավայրը, որտեղ արի մեծացել է, հիմա իրան տունը ծախի, թողի գնա եսին որտեղ, ասենք դա ոնց դա ընդունել է, իհարկե ոչ։ Միշտ մարդու մասին պետք է մտածեն, հնարավորություն տան, որ մարդ իրեն գնահատված զգա։ Անց որ էժան մի տվեք, համբերեք, եթե հիմա տալիս են 30-50 հազար, կտան 100-200 հազար։ Արձանի բացումը շրջադարձային կլինի ոչ միայն Հատիսի հարակից համայնքների, այլև ամբողջ Հայաստանի համար, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Բազմաթիվ աշխատատեղեր կստեղծվեն, մարդիկ կհաղթեն խեղճությանը։ Եկող տարի որ բացեցինք, իմացի, որ բոլորդ էլ գործ եք ունենալու, բոլորդ էլ զբաղմունք եք ունենալու, շարժը լինելու է, այդքան տուրիստ գնալու է գա, մարդիկ շինարարություն կանեն, աշխատողները գնալու են, կարակ դու կանեք, 20-30 միլիոն մարդ որ գա, դա արդեն կազմա չգիտեմ մի 80 միլիարդ փող, որը մնալու է այստեղ, մեկը լավաշ, մեկը պանիր, մեկը մածուն, մեկը մի հատ սուվինիր, այնպես որ տրամադրությունները բարձր պահեք, քայլ են կատարե, մեզ ներդրում են կարի ու այդ ամբողջը ոչ թե միայն Հադիսի շրջակա գյուղերին է վերաբերում, ամբողջ Հայաստանով մեկ, բյուջեն էլ է գումար գնալու, դրա հիման վրա կարան թոշակել բարձրացնեն, ամենակարևորը ամեն ինչ լավ ալն է եւ այտենց երկու հատ էլ խոշոր ներդրումային ծրագիր, որը մենք տարածքային կամ մշակութային պատմական ունենք, կարան կանենք ու պրծավ ամեն ինչ լուծում է։ Գագիկ Ծառուկյանը խորհուրդ է տալիս հիմա չվաճառել իրենց հողատարածքները, իսկ հետո համագործակցել ներդրողի հետ, որպես հաջողված փորձ ներկայացնում է Միացյալ Էմիրությունների օրինակը։ Արաբական երկիրը Դուբայը 30 տարի առաջ ընդեն ջրի ապը մի 200 դոմիկներ էր դրած։ Օրենք ընդունեցին, որ ընդե հող չի վաճառվում եւ որից մեկը չի կարա հիմնարկ բացի։ Եթե ուզում ես, ուրեմն պետք է արաբ լինի հետդ, 50%-ը ինքը լինի։ Դու ուզած բացում ես, իրան ամսական իր 5000-ը տալիս էիր, հիմի նույնն էլ դու կարակ պայմանակ չենք վաճառում, ախպեջան։ Բայց խոսքը որ սաղ պահ է։ Ախպեր ես հողս տալիս եմ, ինչ ես անում։ Լավ 50-50 չէ, ախպեջան, թող լի 40-60, 70-30, 80-20, նաստե ինչ ձևի ներդրում անում։ Կամ հիմա նեղնես, այդքան նեղնեսել եմ 6 ամիս էլ ամպերի հենց բացենք, հետք ու 50,000-ը կդառնա 50,000։ Գյուղերում ապրող մեր հայրենակիցները ցանկանում են, որ իրենց ձայնը լսելի լինի, իսկ բարձրաձայնած խնդիրները, որոնք շատ են, ստանան հստակ լուծումներ։ Մի հատ թեթև քամիալը, մի հատ թեթև անձրը մեր օսանքները էթմա։ Ձմեռն էթմա այդ մարդիկ փոքր երեխեք ունեն, վակցիները չի աշխատում։ Մարդիկ խալաձենիկներում ապրանք ունեն, փչանում է։ Երբ որ մի քիչ ուշացնում ես փողը, լույսը վրազ անջատվում է։ Բայց այդ մարդկանց վնասը իրենք չեն հատուցում։ Բոլորդ հավաքվում եք, գնում ես մասպետարան, էլեկտրոնցանց, կամ այսօրով համակարգում։ Գնում եք ընդ աղբեջան, այսօր եթե սաղդ կայնում եք, ձեր այդ 5-6 գյուղ կանգնում է, աղբեջան մենք փողը վճարում ենք։
որ գնացել է վնասես կրել։ Պարտավոր են տալու։ Ժողովուրդը մի մարդու պես լինի, գյուղ կայնի գերան կոտրի։ Այն մեկը ես չունեմ, իմը չի փչանեմ, Իրանը թող փչանա, տենց չի։ Հարևանա, համագյուղացեք, իրար կողքի կանեք։ Ցանկացած լուծելի է։ Մեկ էլ է Թամարայի մռոյի հարցը, մեքենա քշել չի, մանավանդ է Թամարայի դիմաց երկու կողմից կանգնում են մի հատ նեղարանքը, ում դե ճամփենը լրի վերացած։ Անի որ դուք պատկերացեք։ Պարկովկա սարքել։ Ուրեմն այդ հարցն պետք է կարգավորվի, որ եկող տարի ստե տեղ ու դադար չի լինելու։ Ճանապարհները պետք է մի քիչ լենացնեն, ում հողամասից վերցնեն, նրան առանցին հողամասեր տրամադրեն։ Դրա համար եմ ասում, այսօր մենք ինչի համար այսօրին ենք, որ ճիշտ մասնագետներ, ճիշտ նախարարներ տարածքից հասկացող չկան։ 50 տարի չեն աշխատել ոչ միտեղ, այսօր կառավարում են եղբայրան։ Ասեմ այդ անպայման պետք է բացվի, որտեղ այդքան մարդիկ գալը, ստե շարժ չի լինելու։ Արդեն նախորդ նրանք պետք է պատկերացնեն, այն ծերից այս ծերը բացելով լրի պետք է գան կարգավորեն, պատրաստ լինեն դրան։ Կան օրենքներ, որոնք պարտադիր պետք է փոխվեն։ Գագիկ Ծառուկյանը օրինակ է բերում տաքսուվարորդներին, որոնք մեղմ ասած կրակն են ընկել տուգանքների ձեռքը։ Կա օրենքներ, որ ընդունել են, որը դա չի համապատասխանում իրականությանը։ Ես նայում եմ տարեկան 55,000 մարդու պրավայի համար դատվածություն կավրեն։ Խախտել եմ տուգանի, կամ ին վրա դատվածություն խես դնեմ, ես հանցագործեմ, որ ինչ որ կարմիր լույսի տակով անցել եմ։ Իսկ այդ դատվածության համար այդ մարդկանց վրա արդեն խաչա կաշվում։ Չեն կարող մի վիզա ստանան, չեն կարող աշխատանքի անցնեն, չեն կարող արտասահման գնան, դրանք պետք է վերացվի։ Մյուսը Մարդը այսօր տունը պահում է, դե գործ չկա, տաքսիա քշում։ Գիտնական է, հարվեստագետ է, ավարտած մարդ է, բայց իր տուն պահելու համար տաքսիա քշում, որ տան իր տունը պահի։ Սովորական մարդը գնում է գործի գալիս է, նորմալ է հիմա 13 խախտում, բայց տաքսիստ առօրվանից իրիկուն փողոցում, այս կարգավիճակում, այս պրոբկաների մեջ քշում է։ Նրան է պետք է 20, 25, 30։ Մարդը եթե գնաց տունը, նստեց, այդ միակ իր ապրուստն է։ Դրանով է իր տունը պահում, ասենք, այսօր 20%-ը տաքսիա քշում իր տունը պահելու համար։ Բայց այդ մարդու տունով է պահելու։ Արդարացիա չէ, որ սովորական մարդը թող 13-15 լինի, իսկ տաքսիստինը 30 լինի։ Որ գոնե մարդուն հնարավորություն տաս իր մասին մտածես։ Կա օրենքներ գրած, ամեն մեկը չհասկանալով դրե որոշում կայացել, փեչատախփե գնացել է։ Պետք է դուք ես դնես տաքսիստ տեղը, տակ կաբինետում նստած լուրջ դեմքով օրենք են գրում։ Հələ գնա մի հատ տաքսով տունդ պահի եղբայր, դες այդ 13 միավորը քեզ բավարար է քո տունը պահես մի տարվա մեջ։ Պետք է մարդ միշտ իրեն դիմացինի տեղը դնի։ Մարդը պետք է ընդունակություն ունենա լսելու։ Ինչքան այն մարդը որ չի լսում, ուրեմն դադակ մարդ է։ Մարդը պետք է բոլորին լսի, նոր ճիշտ որոշում կայացնի։ Ինչպես Հայաստանի բոլոր համայնքներում այստեղ եւս ոռոգման ջրի հարցը սուր է։ Չնայած խնդիրը լուծելու համար մեծ ջանք չի պահանջվում։ Ոռոգման ջրի հարց։ Հունիս ամսին նոր տալիս են, օգոստոսի վերջին էլ կտրում են, ունես գներա, որ Արարատյան դաշտավայրում պոմպերով են կաչայտում, որ հոսանք են ծախսեն, պոմպ են վերանորոգում, բան, այդ գները չի ոնց որ մերն է, որ կոտայք կանալով գալիս է։ Որ ինքնահոսի գալիս է։ Այո։ Այսօր բոլոր տեղերը այդ հարցը բարձրացնում են։ Մարդու մոտ 2 գետը գնում է, ջրի խնդիր ունի։ Այն օրը զովքում էի, նայում էի սարերից ջուրը իջնում է, մոտավորապես վայրկյանում 500 խորանարդ մետր։ Ասեք պատկերացա ապրիլից մինչև մայիս։ Ապրիլից մայիս վայրկյանում 500 խորանարդ մետր, կազմակերպի այդ սարի որտեղը կա, այդքան մեծ աշխատանք չի։ Կա ջրամբարի տեղը դեմը փակում է 3 հատ 4 հատ։ Առաջինը բրծավ մայիս հունիսին, երկրորդը բացի, հուլիսին այն մեկը։ Ջրերը գնում է նույն Արարատյան դաշտ։ Արաքսով թափում գնում է։ Բացես 80,000 է։ Չի ասում լավ գոնե բերքը ստացի հետո փողը գտած, որի վրա գումար ծախսած չի։ Ոնց որ մեր ընկերն է ասում, որ ինքնահոսի կոտայքը նասոս մասոս չկա, ինքնահոսի գալիս է։ Տեղեր կա, որ գումարը 80,000 հեկտարին, եթե ամիսը 4 անգամ էլ ջրես, շաբաթը 1 ամառը պետք է ջրես, հունիս, օգոստոս։ Ասես 4 անգամ ուտ $320,000։ Այդ գյուղացին մի հեկտարից ինչ պետք է առնի, որ $1,000 էլ ջրի փող տա։ Իրանք պետք է գան այդ վիճակում աշխատեն իրաց տունը պահեն մի ամիս, որ հասկանան գյուղացու մատից փուշ անեն, որ մարդուն հնարավորություն տա։ Իրար հետ չխոսալ, իրար հետ ինադանել, էս իմ աղբոր տղեն է, էս ով ուզում ալնի։ Ենք տակ կաբինետում պետք է նստի, այսքան ժողովուրդ
տառապեն, չէ, կարանի, արա, չես կարանես, իզուր տեղը մարդկանց վատ վիճակի մեջ մի դիր։ Եթե պետք է գնաս մրցման, գիտես, որ ամենաուժեղը դու ես գնա, եթե քեզնից ուժեղները կան, դու պետք է թույլ չտաս, որ դու գնաս, պետք է ասես, ես դեռ պատրաստ չեմ, հարցը հիմնական սա է, ժողովուրդ։ Կոտայքի բնակիչները Գագիկ Ծառուկյանի գործունեության մասին լսելով չէ որ գիտեն։ Հատկապես այս մարզում տարիներ շարունակ խոշորամասշտաբ ծրագրեր են իրականացվել, որոնք ներառել են տարբեր ոլորտներ։ Ես եղել է ժամանակ բոլոր ռայոններին ավտոբուսներ տրամադրել եմ անվճար ուսանողներին տանելու համար։ Տարեկան 5000-4000 հոգու ուսման վճար են վճարել։ Ամեն ինչ արել եմ, կազմակերպել եմ, տես բան, այսքան ոչ թե պարտավորած, դա պարտադիր չէ, որ պետք է միայն ասեմ բարգավաճին տվեք, ոչ, իմ համար բոլորը հավասար են եղել, ով ասենք սոցիալապես ծանր է, ծնողա, զուրկ է, լավ սովորող է, ասեմ բոլորին է գրեք, ես իմ հոգու առաջ ճիշտ եմ արել, դուք պետք է որոշեք, այսօր չեմ ասում ձայն տվեք ինձ, դուք որոշեք, դուք տվեք, կտակ իմ թիմին, կպահանջեք, ասեք տվել ենք դե պատասխան տուր, չեք տա, շնորհակալ եմ։ Իմացեք ձեր երեխապագու համար եք անում, էլի ձեր Ծառուկյանը, մնես չի որ հանգարց, ես իմ չտվեցիք վաղաց, դուք եք ապրելու, ես նորից եմ ասում, ամեն ինչով պատրաստ եմ, ձեր Ծառուկյանն եմ, մարդ չկա, որ ասենք թե հարցով դիմաց լինի, որ Ծառուկյանը չհաջակ, Աստված հնարություն տվել է, ես էլ օգնում եմ։ Ու միակ մարդն է, որ հեռախոս չունեմ։ Էն էլ գիտեք ինչ ունեմ, որ ով զանգի, չես կարա մերժես։ Շատ հիասթափված այս 30 տարի, ուսախապված։ Այո։ Որտեղ ով եկավ, ժողովրդին խաբեց, դեռը մնա ժողովրդի վզին, բայց ձեր անունը շատ բարձր է, ժողովուրդը ձեզ հավատում է։ Սաղ մի կողմ, դուք մի կողմ, որտեղ շփվում եք ժողովրդի հետ։ Ես նորից եմ ասում, տվեք, պահանջեք, մի բան, ինչ որ ձեզ խոսք եմ տվել, իմացեք 10 անգամ ավելի շատ լինել։ Դուք ժողովրդի կողքին կանգնեք, ժողովուրդը ձեր կողքին։ Բայց լսի, իմ չափ ժողովրդի կողքին ով կա կանգնել։ Փոխադարձ պետք է լինի մինչև վերջ։ Ժողովուրդ ջան, որ ձայնել չտակ, էլի ես ձեր կողքին եմ։ Գյուղի փոքրիկներից մեկը Գագիկ Ծառուկյանին հոր պատրաստած սրբապատկերն է նվիրում։ Այս գյուղից են, բայց 30 տարի ապրել են Հունաստանում։ Օտար մշակույթը ծաղկեցրել, իսկ հիմա ուզում են օգտակար լինել հայրենիքին։ Պարոն Ծառուկյան, աղջիկը ձեզ նվերն ունի։ Այ գեղեցկուի ջան։ Ես այս իկոնայա, ես իկոնայի մասնագետ եմ։ Քան է երեխա ունես։ Ես փոքր եմ։ Սաղ ջիպ Հունաստանում ենք։ Բայց հիմա արի վերև տնենք ընդ մենք մեծ գործեր են կատարում, կարող են իկոնայել նկարենք մի քանի, հիմա այնտեղ վիտրաժներ են անում։ Ես Քրիստոսը իր ասենք առաքյալներով, ես առանցին սենց եմ սարքում։ Ես ներկայունայի ասենք այսպես քանդակներով մեր սա հայկական, ես էլ կաթողիկոսներն են, սա էլ ապակու քանդակած, որ ներկում են։ Հիմա եթե մի հատ գազ նայենք թանգարանը ո՞նց է լինելու, կարող է դրա կարիքն է, թե պատվիրենք դու անես, որ նկարչություն էլ լինի։ Մեր հայ ազգը հիացած է ձեր պրոյեկտի համար։ Կոտայքը նույնպես խոստումնալից մարզիկներ ունի, եկել են հատուկ Գագիկ Ծառուկյանի հետ շփվելու, լուսանկարվելու։ Ինչ ապարապում է։ Գոլնի բարբա։ Արդյունքներ ունես։ Հայաստանը կարել է մայիսին ներթվենք Եվրոպայի առաջնության։ Եվրոպա առաջանք ամես։ Հա։ Դե նայ, որ ընդեղից էլ գոնե 5-րդ տեղ ենք նես, այդ օրենքը ես եմ ատունել, որ բանակ 4 տարի չես գա, գիտես թե ոչ։ Չգիտեի իմացա։ Առաջի տեղ ընկնես, արդեն բանակից ազատ ունես։ Ծառուկյանը գնել է չեմպիոն։ Դու ինչ ես բարապում։ Քինբոքս։ Ինբոքս ես բարապում։ Բա դու գեղեցկուի։ Ապրես, բա դու աղբեր ես։ Համար է թալու եմ քինբոքս։ Քինբոքս, լողի չես գնամ, մի տարի լողի գնա։ Լողից հետո նոր քինբոքս գնաս։ Բան ծառկեմ նկարում։ Նկարը կարի աղբեր ես։ Ինչպես յուրաքանչյուր հանդիպման, այս անգամ եւս ԲՀԿ ղեկավարին ուզում են հարակից գյուղերում էլ տեսնել։ Պարոն Ծառուկյան, մենք էլ ենք մեր գյուղերում ձեզ սպասում, երբեք։ Ես սաղի ցավը տանեմ, սաղին բարևի ասա, հիմա գնալ ենք վերևը սպասում են, որ բոլոր տեղերն էլ մեծ ցանկությամբ ուզում եմ այցելեմ, խոսեմ, բայց բոլորը իմանան, բոլորը, որ ինչ որ ստեղ եմ խոսում, նույն է բոլորի խնդիրը, դարդուցավը մեկն է։ Հնարավորություն պետք է տան, որ որոշումները մենք կայացնենք, կառավարության կազմը մենք գծենք, կապերը մենք ստեղծենք, հնարավորությունը մենք տանք, որ սաղ մարդիկ էլ գոհ շնորհակալ
Զգան ամեն տարի փոփոխություն էլ կա, աճել կա, զարգացում էլ կա, խաղաղություն էլ կա։ Գնացիք, Պարծենում ենք մեր Ծառուկյանով եւ ես երկար տարիներ Եվրոպայում եմ աշխատել, իր անունը թնդում անդեպ։ Մենք հիանում ենք իր արածներով։ Ծաղի հանդեպ հոգատար, սաղի հանդեպ ու ինքը շատ աշխատող է։ Մարդիկ կան հաց չունեն ուտելու, բայց սաղորը քնած են։ Ինքը առավոտը 7-ին արդեն սաղ շինարարությունները մեկ-մեկ ստուգը մեջ։ Ես իրան գնահատում եմ նաև, որ ինքը ապրում է Հայաստանում, իր բիզնեսները Հայաստանում են։ Ինքը մտածում է, որ այս երկիրը լավ լինի, որ ինքն էլ մեր հետ միասին բարգավաճի։ Ոչ թե մյուսների նման փախնեն էթան Եվրոպաները ու ընդեղից ուզենան ինչ որ բան անեն Հայաստանի համար, մերը մարի բրթե։ Հանդիպման վերջին կանգառը կապուտանն է, Գագիկ Ծառուկյանին դիմավորելու համար հատուկ են պատրաստվել։ Գագիկ Ծառուկյանը նախ ծաղիկներ է խոնարհում հայոց ցեղասպանության ու արցախյան պատերազմների զոհերի հուշարձանին։ Զրույցը կապուտանցիների հետ նախ մեգանախագծի մասին է, այստեղ եւս մեծ ակտիվություն է նկատվում։ Մենք ծրագիր ենք իրականացնում եւ մեր ազգի համար, եւ մեր ժողովրդի համար, եւ Հադիսի շրջակա բոլոր բնակիչների համար։ Այսպես մի հատ ծրագիր, որ դրանից բոլորը օգտվելու են։ Արդեն ճանապարհը բացվելու է։ Դուք երևի տարբերություն արդեն զգում եք, հələ շինարարություն չարած, հողի գները թանկացել է, չէ՞։ Ինչքան ուր ծախեք, այնքան ավելի թանկ կլինի։ Բացի ծախելը, դուք դա ավելի լավ է, ով ուզում է, իր այդ գործի մեջ դուք տարածքը տվեք, թող ինքն էլ իր ծրագիր իրականացնի, որ դա մշտական դες եկամուտ կլինի։ Շարժը լինելու է, մարդիկ գնալու են գան, ավելի զարգանալու է, գյուղը ծաղկելու է, գալու են սարքեն, դաճա սարքեն, որ արտադրամասեր դնեն, ինչ որ այդ տուրիստներին սպասարկելու համար, այնպես որ այդքան դիմացել եք, մինչև եկող տարի մի քիչ դիմացեք։ Այստեղ էլ սակայն հողի բարձր գինը մտահոգիչ է, Գագիկ Ծառուկյանը անհրաժեշտ է համարում, որ տեղաբնակները արտոնություն ունենան։ Մենք ունենք բազմազավակ ընտանիքներ, մարդը չի կարողանում մի հատ տնատեղ վերցնել։ Մարդու տղաներից երկուսը պսակվել են, Ստիպաստանից գնացեն Աբովյանում են արծու ապրում։ Ինչի՞ մի հատ հող հատկացներին տուն սարքե, համ անասուն կպահեր, անասնապահությունը կզարգանա, համ պետության ներօգում։ Հիմա դնում են աճուրդի, այդում է մասնակցում աճուրդի այդ մարդը։ Անավանդ հիմա մարդկային կույր է կատարում։ Եթե մարդու ընտանիքը կա, երիտասարդ, որ ընտանիք պետք է կազմի, տնամերձը տրվում է, բայց դրա համար ոչ թե ամոճ, թող սիմվոլիկ վճարի $500, որ քու տղեն լավ 18, թորդ լավ 18 տարեկան, տնամերձը $500 վճարում ես, որը թե մարդ չմտնի, դա տնամերձա ընդլայնման համար։ Մնացածը թող դնեն աճուրդի կան, գործան կառուցեն, հյուրանոց կառուցեն, ռեստորան կառուցեն, դրանք էլ կեթան կաշխատեն։ Դուխն այդքան չի երի, չէ, հիվանդ մարդ ենք, հիվալիտ ենք, ասում են, սպասեք ուրիշ տեղից կտանք, ձեզ լավը կտանք։ Դուք ոնը պինդ պայի, որ ձե մեկը։ Դուքը սպահում եմ, պետք կնի։ Կա օրեն, կա թուղ, բարատը պինդ պայի։ Այո, ծավը տանեմ, և ձեզ հետ միասին։ Իրար հետ։ Գեմ այսօր Ծառուկյանն կառուցել են, զարգացում կա, սաղ աշխարհը գալիս է։ Բայց դու ստեի մարդ եք, դուք առավելություն պետք է ունենաք, արտոնություն ունենաք։ Ու ոչ թե միայն սա, այլ Հադիսի շրջակա բնակավայրերում բոլորին պետք է 50 հեկտար առանցին տարածք չվաճառեն, չտան ոչ մեկին, որ լինի տվյալ գյուղի ընդլայնման համար, հարցը փակ է։ Կապուտանի բնակիչները բարձր են գնահատում Գագիկ Ծառուկյանի ավանդը համայնքի զարգացման գործում, կատարված աշխատանքները մեծաթիվ են։ Պարոն Ծառուկյան, ժողովուրդը լավ տեղյակա ձեր ներդրումը Կապուտանի
համայնքի վրա 2004 թվականի, որ ես դիմեցի ձեզ խնդրանքով գազաֆիկացման համար, անմիջապես կատարվեց։ Դրանք ամերն եմ քեզ, Բարի եք, պարոն Ծառուկյան։ Ես տեղ չկա, որ մտնում եմ, գյուղ չկա, որ առաջ չլնեմ, չկա մատ, որ դիմաց լինի, ես օգնած չլնեմ, բայց բարեգործություն երկից չես կառուցի։ Այսօր պետքա գլոբալ ծրագիր իրականացնես։ Դե չէ բարեգործություն, հա գնարա, հա, այդ բան լավ, մի ամիս լավ է, 28 լավ է։ Բա հետո ես այսօր խառնվել եմ, ես չեմ ուզում իմ այսքան արած դրածը, որ իմ երեխերքը, իմ թորները այս խեղճացած վիճակում մեծանան։ Մեզի պետք է աշխատատեղ, աշխատանք, դրանով են գալը ստանալու, վերջ։ Աշխատանքը կա, հանգիստ, սպասեք, պատրաստ եղեք։ Հիմա էլ աշխատանք կա։ Գնացեք աշխատեք։ Աշխատում եմ, բայց ուզում եմ ավելի լավ լինենք։ Լավ է, եղբայր, եկող տարի շատ լավ ալնեն։ Գյուղատնտեսական խնդիրները շատ են, մարդիկ ցանկանում են հայրենիքում ապրել, բայց չգիտեն խնդիրների հետևից ուր գնան, ում դուռը թակեն։ Ինչ փորձում են ձեռնարկել, արդյունքը չի գոհացնում։ 50 մաներ փող կաշխատեմ, 60-ը կառնենք, 10-ը դու բերտորպրծնենք։ Ինչքան դասից եկանց դե անաստապահություն դրեցիմ։ Հախա։ Շահութաբետ չի, եղբայրան փախան։ Հիմա եթե այսօր կաթը ջրից էժանա, մարդը դնի ինչ անելու։ Կամ գոմեշի միսը բերում են Հնդկաստանի, հիմա դե բաստուրում են Սարգսի միսը, նա շատ է ջողում, սա կապուտանի անասուններն են, թե Հնդկաստանից գոմեշի միսը։ Պետք է ոլորտից հասկացող լինի ցանկացած նախարար։ Ճիշտ օրենքներ ընդունեն, որ հնարավորություն արտոնություն տան, որ գյուղացին հողել մշակի, անասունել պայի, կաթել արտադրի, որ ժողովուրդն ավելի լավ սնունդ սնվի, ոչ թե այսօր ազգի 90% հիվանդանոցներում տեղդատար չկա։ Սնունդն է, մնացածն է, օդն է, մտածելա պետք, հասկացողա պետք։ Կապուտանի բնակիչը մեր հերոսներին է հիշատակում ազնիվ հայորդիների, ովքեր իրենց կյանքի գնով սահման պահեցին։ Մեծ ցավով են տեղեկացել Ռոբերտ Ավաջյանի մայրիկի մահվան մասին։ Գագիկ Ծառուկյանը ակնածանքով է խոսում հերոս Զավակի մասին, ով քառորյա պատերազմում կռվեց մինչև վերջին շունչը։ Ինձ շատ անհանգստացնում է մեր այս երկրի այս իբր խաղաղության վիճակը, էլի։ Այս երկիրը մեր հերոսները իրենց կյանքի գնով են հասցրել մեզի։ Մենք իրավունք չունենք ինչ-որ մի հատ թուրք մեր վրա մատ թափ տա։ Մենք գլուխներս կախենք, որովհետև մենք այնց հերոսներ ունենք, որ շատ-շատերը չունեն։ Ես հիմա այդ հարցին պատասխանեմ, մարմինս փշակաղվեց, մահացել էր Աբաջանի մայրը։ Տղերքը զապիսները դրեցին, երեք նայի, որ մարդը Ռադիո կամանձի հետ խոսում է, ասում է ես չեմ հանձնելու, բայց հանգարց չփորձի հանձնի։ Ու գրանատը բացում տրաքում է։ Երիտասարդ տղա, ոչ թե հանձնվում է, ոչ թե բան, այո, դա հպարտություն է, փառք ու պատիվ իրեն, որ իր անունը անմահացրել է, մեր հայրը այդ ժողովուրդն են։ Քաթուկ ես ուղարկել եմ, Ծաղկե Պսակով գնացել են, հարգանքի տուրքը մատուցել են, որ այդ հերոսներին անկախ նրանից պետք է նրան ընտանիքն է, ծնողներն են, ով կան, ուշադրություն, մեկը այդ սպին ոչ մեկ չի կարա վերացնի, այլ միայն մխիթ հարելու համար։ Մարդկանց շատ է մտահոգում Արցախում մշակութային հոգևոր ժառանգության ոչնչացումը, մինչև իշխանությունը խոսում է խաղաղությունից, Ադրբեջանը հայկական հետքն է Արցախից ջնջում։ Մեր եկեղեցիները այս վերջում Ստեփանակերտի մեջ եկեղեցի կանդեցին։ Ինձ շատ է հուզում այդ հարցը, մեր երկրի խաղաղության հարցը իմ համար ամենաառաջնային հարցն է։ Հիմա եթե ալևետ պայմանավորվածություն կա, բայց սա գերիները ընդեղ են։ Սա ջերմուկով նստած Վարդենիսի կողմը սարի վրա դիրքավորած, ու այսօր խոսում են Արևմտյան Ադրբեջան, որ պետք է 300,000 ադրբեջանցի գանձե բնակվեն։ Սեպտեմբերին պատերազմ կլինի։ Դա շանտաժի միջոց է ժողովրդին պահելու։ Պետք է երաշխավորած խաղաղություն։ Թող բերեն ստորագրած Չինաստանը երաշխավորում է, որ ինքը պատասխանատու է, որ ոչ մի պատերազմ չի կարելի։ Ամերիկան թող գրի, Ամերիկան այնտեղ ասեց, մոռացել էր Հայաստանն ու Ալբանիա էր ասում, ձեր ցավը տանը։ Պետք է օդի մեջ խոսալ չլինել, պետք է իրականություն լինի։ Այսօր ոչ մի մատ պատերազմ չի ուզում։ Այսօր ոչ մեկը կռիվ չի ուզում։ Կռվից լավ բան չկա, եղբայր։ Հաղթեսել, պարտվեսել, մեկը-երկուսն էլ տուժած են։ Մարդիկ Գագիկ Ծառուկյանին անձնական հարց ունեն։ Նկատել են վերջին այցերի ժամանակ մարդկանց ձախ ձեռքով է բարևում։ Մի հատ հարց էլի։ Այս կադրերի մեջ այս քանի վաղ նայում ենք, ոնց որ ձախ ձեռով ես բարևում։ Ո բան չի եղել։ Մկանս փրթել եմ։ Ես շաբաթը 3 անգամ պարապում եմ։ Վարչության ժամանակ
Փրտեցի մկանաց, ծանրություն արեցին։ 3 ամիսա չի լավան։ Իմ մարզի չուր աստեղա։ Դե մեզ մարդիկ հարցը տալիս են։ Մկանաց խեն փրտես, սմբո։ Երա սմբո պատասխան տու։ Ծանր է, պարապետ։ Ես ծանր դրե։ Դու ես մեղավոր։ Մարդը դեմը տասեց, այո։ Սպիցիալն ես արել, որ դեպս վնասես, այո։ Մենք այդ հաշվի կառնենք, պարոն Սմբո։ Կապուտանի բնակիչներին, ինչպես բոլոր հայերին, ոգևորում են սպորտային հաջողությունները։ Նույնն են ցանկանում նաև քաղաքական կյանքում։ Ուրախ են գորետել ես, ու շատ ժամանակ ես ետել, իրոք շատ ուրախ ենք։ Ուրնաստեր կես պահապան։ Ստանդամարտով սկսեմ իմ ասելիքը, պարոն Ծառուկյան։ Տա էր Գարիկ Կարապետյան, արեց են ինչ աննարին էր, մոտավորապես 10 կիլոգրամ խայլ, հայոց, երրագույնը բարձացավ, հայոց հիմնը հնչեց։ Հաղթանակը պարգևեց մեր ժողովրդին, այո։ Տա էր, արեց։ Այո։ Այսօր ժողովրդի 10 կիլոգրամ քայլի ժամանակն է։ Քայլ անեն, ապրես։ Միասին, կուցավն տան։ Երրագույնը չկորի։ Ով կարան է, պետք է նրան տանք, նրան խնդրենք, նրան ազնենք։ Հաջողություն, զարգացում, հաղթանակ, բարեկեցիկ կյանք, ձեզ հավատան։ Ջերմ զրույցը շարունակվում է սեղանի շուրջ։ Նախ տերունական աղոթք է հնչում։ Զիքո արքայություն, զորություն եւ բարք ավիտյանս ամեն։ Թող մեր ոտը խերով լինի, մեր նպատակները ծրագիրը իրականություն դառնա։ Մեր բռնած գործերն հաջողություն, իմացեք ամեն ինչ դավարի։ Ինչ է դժվարություն կա արդեն անցել է։ Մանավանդ այս հադիսի շրջակա ժողովրդի համար իրոք հիմա դուք էլ չեք կարա պատկերացնեք ինչքան լավ է լինելու։ Ես ձեր Ծառուկյանն եմ, ախպեր, երբ պետք է լինի վերջ, էտա մեր կարևորն է։ Ոտի Ծառուկյան ջանստանից հետո եկեղեցի պետք է բարսանա։ Ցավը տան։ Ամեն տարի ես եկեղեցի գալիս եմ։ Մենակ այդ մովարեն բոլորս։ Մարդուն պետք է ճանաչես, եթե մարդուն չես ճանաչում, լա հետ չես կարող իսկապես։ Մենք իրան 2000 թվից ճանաչում ենք։ Եթե այսօր մեր Հայաստանը ճանաչում է 250 պետություն, կճանաչի 500 պետություն։ Հետագայում ես Հիսուս Քրիստոսի արձանի կապակցությամբ։ Ինչ խոստացի արելա մի բան է լավ է։ Տղամարդը խոստիտել մարդը, այդքան մի բան։ Միշտ արելա լավ ու ամենալավը։ Միշտ իրա խոստիտելն է։ Մենք իրանից այսպես գոյենք։ Մեր հայնը, մեր երկիրն է, մեր ազգն է, մեր հպարտությունն է։ Այս ջուղին ամեն ինչին կանգնած է եղել։ Չի կարելի մոռանալ, հաստվող մարդուն չի կարելի մոռանալ։ Սա մարզն, սա ռայոնն աշխատատեղերով ամեն ինչով ապահովել է։ Շնորհալի մարդուն Աստված ավելի շատ շնորհքա տալի, ցավը տանեմ։ Այն բանը, որ պարոն Ծառուկյանն արել, ոչ մի ղեկավար այդ բանը չի արել։ Բոլոր ղեկավարները ստախոս, մինչև մի ստախոս։ Քնում են սուտ քնելով, արտանում են, թե ոչ ժողովրդին խապեն։ Պարոն Ծառուկյանը 1000% անոց մարդ է։ Այն 1000%-ից 5%-ը թողին մնացածներ ունենային։ Այսօր մենք այս վիճակի չէինք լինի։ Մարդիկ վերաներից բառեր են անում, որի ձեռ գերի են ընկնում, հիմա չեն կարողանում պատասխան տալ։ Իսկ պարոն Ծառուկյանը ամեն իր մի տառի համարել է պատասխան տալիս, ոչ թե բառի, այլ տառի, ուր մնաց նախադասության համար չտա։ Դրա համար էլ մենք հարգում ենք շատ իրան ու կհարգենք մինչև մեր կյանքի վերջ։ Հաստատուն, իր ոտքի վրա կայնած, հայրենիքերին նվիրված ազնվորությունը։ Այսօր Երթը պարոն Ծառուկյանին է ու ժողովրդին։ Պարոն Ծառուկյանի ինքը իր մարդ տեսակով չի կարող ասենք Թուրքիայի կամ Ադրբեջանի ղեկավարը ասենք մատ թափտակ, ստեից պատասխան չէ թա իրան էլի։ Որովհետև Ծառուկյանը այն դուխը ունի, ինքը իր մարդ տեսակով չի կարող ասենք գլուխը կախի, էլի մենք գիտենք, որ այս մարդը գլուխը կախող չի։ Հանդիպման ավարտին Գագիկ Ծառուկյանն այցելում է Սուրբ Մինաս եկեղեցի։ 1943 թվականին կառուցված եկեղեցի Ծառուկյանը հաճախ է բարձրանում։ Սարի գագաթին կառուցված եկեղեցում հայրենիքի համար աղոթք է բարձրացվում առ Աստված։ Պահպանի չէ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր պահին պահպանի որդի ազգս հայոց եւս առավել որդի Տեր Գագիկ Ծառուկյան քո զավակի Տեր։ Ամենասուրբ իրողությունն հայրը որդի Սուրբ Հոգի այժմ է միշտ Ավետյանս հավիտենից։ Գագիկ Ծառուկյանը կապուտանցիներին հրաժեշտ է տալիս վստահեցնելով ամեն բան լավ է լինելու։ Կարճ ժամանակ անց այս տարածաշրջանն իր վրա է սևեռելու աշխարհի ուշադրությունը։
Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիբիկ Մայիլյան։